Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքներն է շարունակում IT Armenia հաղորդաշարի երրորդ եթերաշրջանը։ Այսօր հյուրընկալել եմ Material Exchange հայաստանյան գրասենյակի պրոդուկտի ղեկավար Սերգեյ Տոնոյանին։ Սերգեյ, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերքի համար։ Մի փոքր ներկայացնեմ Material Exchange-ը, դա մի կազմակերպություն է, որը գործում է Հյուսիսային Եվրոպայում, այսինքն Շվեդիայում, Սերբիայում եւ նաեւ տեխնիկական մասը, եթե չեմ սխալվում, Հայաստանում։ Կազմակերպությունը ստեղծում է մի հարթակ, մի թվային հարթակ, որտեղ հանդիպում են հագուստի բրենդները, բրենդ ստեղծողները եւ հագուստի մատերիալ արտադրողները ըստ էության, և այս մասով որոշակի ավտոմատացում է լինում և հարթակը հնարավորություն է տալիս ավելի ընդգրկուն տվյալներ ստանալ, ինչպես նաև դրա հետևանքով նաև որակական բարձրացումներ և գնահատականներ տեսնել։ Ըստ էության Հայաստանում կարծես թե 2018 թվականից է Material Exchange-ը, և վերջերս երկրորդ ներդրումը ստացավ ընկերությունը արդեն $25 million չափով։ Խնդրում եմ, ներկայացնեք նաև դուք ինչ պաս թողեցի ես։ Մի քիչ հերթով գնանք, Հայաստանում, Շվեդիայում և Սերբիայում գտնվում են հիմնական գրասենյակները, բայց ընկերության, այսինքն պլատֆորմի գործունեությունը ծավալվում է ամբողջ աշխարհով, որովհետև մենք թմեր ունենք նաև Չինաստանում, Հնդկաստանում, Ամերիկայում, Եվրոպայում տարբեր երկրներում փոքրիկ ասենց կլաստերներ ունենք, որոնք ներկայացնում են մեր պրոդուկտը համշուկայում, համել փորձում են այդ, ոնց որ նշեցիք, բրենդերին և մատերիալ արտադրողներին իրար կապել, բայց դա շատ պարս մակերեսային նկարագրությունն է, իրականում շատ ավելի ընդարձակ բանա խնդիրա լուծում հարթակը, որովհետև ֆիզիկական աշխարից բիզնեսը տեղափոխումը թվային աշխարհ, այսինքն խոշոր թվայնացման հարթակա։ Ներդրումը ճիշտ է, ստացանք այս վերջերս 2 ամիս առաջ ներդրում խոշոր $25 million չափով։ Ներդրողները հյուսիս եվրոպական, ընդհանրապես եվրոպական մի քանի ընկերություններ են, որոնցից գլխավորը Molten Ventures-ն էր, կան նաև InVenture, կան Norsken, Lyra և այլն փոքր ավելի ներդրողներ։ Հիմա պլանավորում ենք ընդլայնվել Հայաստանում, որտև 18 թվից բացվել էր ստեղ փոքրիկ գրասենյակ, փոքրիկ թմով, որը աճեց արդեն, ու հիմա էլի պլաններ կան աճելու։ Քանի որ պլատֆորմը աճում է, մեծանում է, պլատֆորմի կարիքներն են շատանում, խնդիրներն են շատանում խնդիրները լուծելու համար ու նոր բաներ ստեղծելու համար պլատֆորմի սահմանների մեջ, թիմը մեծացնենք, շատացնենք։ Շատ լավ, հիմա շատ ընկերություններ կան, մի շատ միջազգային ընկերություններ են ներկայացված Հայաստանում, դրանց գիրակշիռ մասը այն ամենայնիվ ամերիկյան ընկերություններ են, և նույն ամերիկյան ընկերությունները արդեն Ռուսաստանից են տեղափոխվում Հայաստան։ Մի խոսքով, մրցակցությունը մեծանում է, աշխատակիցներ գտնելը, աշխատակիցները սահմանափակ են քանակության առումով, նամանավանդ փորձառուները, այսինքն սինյոր աշխատակիցները, և հարցը ցակում, ինչ եք առաջարկում դուք աշխատաշուկայում, այսինքն մարդը ինչի պետքա գա աշխատելու հենց Material Exchange-ում։ Փորձեմ ասեմ, ոչ բոլորն են ամերիկյան ընկերություններ, Ռուսաստանից տեղափոխվածները, հենց բուն Ռուսաստանում ծնված զարգացած ընկերություններ են կան, որոնք ժամանակին տեղափոխվել են Ամերիկա, ու հիմա իրանց ռուսաստանյան օֆիսն են տեղափոխում, այդպես բան էլ կա։ Բայց տարբերություն կա, իրանց աշխատողները կամ այսպես ասեմ, իրանց աշխատողները չէ, ֆրիլանս ծրագրավորողները, որոնք հեռահար աշխատում էին
դրսի շուկաներ հետ, Ռուսաստանից որեկան ստեղ, իրանք փորձում են պահպանել իրանց մոսկովյան կոպիտ ասած աշխատավարձը, ինչը ստեղի շուկան չի կարող առաջարկել։ Այսինքն կարող է ճռալով մի կերպ, բայց բոլորին հաստատ չեն բանում, դրա համար մի մասը այդ մասնագետների չի մնում ստեղ ու չի մնա, կամ էլ կմնա արդեն կիջացնեն իրանց պահանջները ու մոտավորապես բալանսի կգա տեղական շուկայի հետ, ֆինանսական պահանջները այդ աշխատակիցների, իրանց փորձի առումով իրանք սենյոր շատ մարդիկ կան, բայց ոչ բոլորն են սենյոր, ստեղ էլ ոչ բոլորն են սենյոր, ուղղակի Ռուսաստանում մի քիչ ավելի համակարգված է եղել մինչ օրս մասնագետների պատրաստումը, մեր մոտ շատ սպոնտան է, մեր մոտ չկա կայացած հաստատություններ, որոնք այսինքն կան անունով, բայց մասնագետների մեծ մասը ինքնուս են, կամ ինչ-որ կուրսեր են անցնում, կամ վերապատրաստվում են, կամ ինտերնշիպերով են անցնում ընկերություններում, բայց ոչ ուսումնական հաստատություն, մենք ունենք մի քանի մասնագետ պատրաստող ընկերություններ, բայց ոչ բուհեր, պոլիտեխնիկես չեմ հաշվում, որովհետև մենք ունենք մի քանի աշխատող, որոնք պոլիտեխնիկով են անցել, անցնում, եվ այլն, ու չի բավարարում իրանց մասնագիտական պատրաստությունը, իրանք ինքնուրույն էլ են սովորում ու մենք էլ ենք իրանց պատրաստում։ Շատ լավ, իրական ես մի փոքր հակառակն եմ նկատում, ես նկատում եմ, որ պոլիտեխնիկից շատ հաջողության հասած մարդիկ կան, իհարկե չի բացառում, որ ինքնուս են ու առհասարակ աշխարհում ամեն ինչ գնում է դեպի ակադեմիական կրթությունից զատ կրթվելուն, այսինքն ինքնուրույն կրթվելուն, ու հաջողությունը միայն այդ դեպքում է գալիս։ Սինյորների մասով հասկանալի է, որ բոլորը չեն կարող սինյոր լինել, ընդհանուր աշխատաշուկայի ինչ-որ ոչ մեծ մասն է բնականաբար հասնում այդ աստիճանի։ Ինձ հետաքրքիր է, թե ինչ է առաջարկելու material exchange-ը, այսինքն ինչով է գրավում աշխատակիցներին, ինչու պետք է գան աշխատելու material exchange-ում մարդիկ, այլ ոչ թե այլ տեխնոլոգիական ընկերություններում, որոնք և տեղական, և միջազգային պրոդուկտներ ունեն, և outsourcing կամպանիաներ են, ինչ եք առաջարկում։ Եթե խոսենք անգլերեն ասած benefit-ներից, որ ընկերությունը տալիս է աշխատակցին, մոտավորապես նույն բանը ամբողջ շուկայում։ Բոլորը այսպես թե այնպես փորձում են ինչ-որ փաթեթ ներկայացնել, առաջարկել աշխատակիցներին, որ պահել այդ աշխատակիցը, պահեն։ Այդ առումով ես չի ասի, որ մենք ինչ-որ շատ բանով տարբերվում, բայց այստեղ մի հատ նյուանս կա, որը պետք է հաշվի առնել։ Տեխնիկական աշխատակցին, ծրագրավորողներին, պրոյեկտը պետք է լինի հետաքրքիր, որովհետև մնացած առումներով իրանք կոպիտ ասած ապահովված են, համ ֆինանսական, համ բենեֆիտների, չգիտեմ, ապահովագրություն եւ այլ եւ այլ, բոլորն է առաջարկում են։ Եթե դու առաջարկում ես հետաքրքիր պրոյեկտ, որի վրա ինքը կաշխատի, իր համար դա պետք է լինի մարտահրավեր, մանավանդ սինյորների համար, իրանք ամեն ինչ տեսել են կյանքում, այսպես ասած տեխնիկական կյանքում ամեն ինչ հետ առնչվել են, իրանց գործունեության դաշտը շատ լայն է, դրա համար են իրանք սինյոր, կամ ինչ-որ նեղ բանում շատ լուրջ մասնագիտացած են, դրա համար այդ մեր պրոդուկտը նիշային պրոդուկտ է, այսինքն B2B է, ու մենք բիզնեսներին ենք իրար հետ աշխատացնում, ոչ թե mass market-ի վրա ենք աշխատում, ու այդ առումով B2B-ն մի քիչ ավելի այսպես նեղ մասնագիտացած է ու ավելի նեղ խնդիրներ է լուծում, ու դրա համար ավելի, ասենց ասեմ, խորը մոտեցում է պահանջում, շատ չէի առանձնացնի B2C-ից, բայց իր մարտահրավերներն ունի, այդ մարտահրավերներով եթե մենք կարողանում ենք մարդկանց հետաքրքրացնել, սենց ասեմ, եթե մարտահրավեր չի ընդունում տեխնիկական աշխատակից, իրա հետ այդքան էլ հետաքրքիր էլ չի աշխատել,
հետաքրքրվածություն ունեն այն գործում, որ ինքը անում։ Շատ լավ, մենք խոսեցինք, որ Եվրոպայում կան հիմնական գրասենյակներ, այդ թվում Հյուսիսային Եվրոպայում, հա, Հյուսիսային Եվրոպան նաև ընդհանուր Եվրոպայից, այսինքն արևմտյան և արևելյան Եվրոպայից կարծես թե տարբերվող է և մշակութային առումով, և զարգացվածության առումով, և բարեկեցության առումով, այս իմաստով կուզենայի որոշակի համադրություններ, եթե տեղյակ եք, այսինքն ինչ ճանապար է անցել Շվեդիայում տեխնոլոգիական ոլորտը, ինչ ճանապար է անցել Սերբիայում, և եթե համադրենք Հայաստանի հետ, ապա մենք որտեղ ենք գտնվում։ Սկսենք Շվեդիայից, ես շատ չեմ ծավալվի Շվեդիայի առումով, բայց կբերեմ մի հատ ամենավառ օրինակը, Spotify-ը։ Spotify-ը բոլորը գիտեն, ով լսում է երաժշտություն, սիրում է երաժշտություն ու փորձում է դա լսել առցանց online։ Spotify-ը միլիարդանոց ընկերություն է ու գտնվում է Շվեդիայում, ու ինչքան հիշում եմ, իրանք սկզբունքորեն չեն տեղափոխել իրանց բանը արտասահման, կարող է իրանց ներքին քաղաքական կառավարման պատճառներով, այն քաղաքականության նկատի ունեմ կառավարման, կամ չգիտեմ, հայրենասիրություն, չգիտեմ, էական չի, Շվեդիան թանկ երկիր է շատ, ու այնտեղ ծրագրավորողներ պահել այդքան հսկա օֆիսն ունենալու, այդքան աշխատակիցներ ունենալու, թանկ հաճույք, բայց իրանք մնացել են այնտեղ։ Այնուամենայնիվ Շվեդիան զարգացած երկիր է տեխնոլոգիական առումներով, ոչ միայն IT-ով, իրանք շատ լուրջ ռազմարդյունաբերական ոլորտ ունեն, ասենք աշխարհի top 15 երկրներից են, որ սեփական գործանիշներ են արտադրում։ Հայաստանը չի համատի ընդհանրապես Շվեդիայի հետ, Շվեդիայը մեր մայր ընկերությունն է գրանցված, մայր գրասենյակն է գտնվում ընդեղ ու կառավարում է ընդհանուր ընկերությունը Ստոկհոլմից, բայց հիմնական, այսպես ասեմ, շարժիչ ուժ գրասենյակները Հայաստանն ու Սերբիան են, Սերբիայի հետ կարող ենք համեմատվել որոշ առումներով, չնայած որ Սերբիան էլի ինստիտուցիոնալ տեսանկյունից մի քիչ ավելի առաջ է, բայց տեխնիկական զարգացվածության մակարդակով մենք իրար մոտիկ ենք, որ իրանց տնտեսությունն ավելի մեծ է, իրանք ավելի կպած են եվրոպական շուկային, ավելի շատ իրանց բնակչությունն է մեզանից մի 2.5 թե 2 անգամ մեծ, շատ չէ։ Մնացած առումներում մենք իրար մտածելակերպելով ենք բավականին մոտիկ, ոնց որ իրանք մեր ու մնացած Եվրոպայի արանքն են, սենց թարգմանիչի դեր էլ կարող են տանել շատ ժամանակ, դա իհարկե կատակա, բայց իրար բավականին մոտիկ ենք, իրանց տեխնոլոգիական շուկան զարգացած է մեզանից, թե ոնց որ ասեցի, մի 2 անգամ ավելի շատ ըստ բնակչության, եթե համեմատենք։ Այսինքն ավելի զարգացած է, թե ավելի ծավալված։ Ավելի ծավալված է, ես կասեի, մեկ էլ այդ ինստիտուցիոնալ հիմքը, որ իրանք ունեն, իրանք ունեն ավելի շատ համալսարաններ, իրանք ունեն ավելի մեծ անուն ունեցող համալսարաններ։ Շատ լավ, սահուն անցնենք նաև դեպի վարձատրությունը, հա, տեխնոլոգիական ոլորտի աշխատակիցների, վերջերս շատ է խոսվում դրա մասին, և պատահական չէ, որ խոսում է, որտեղ աշխատավարձերը կտրուկ աճում են Հայաստանում տեխնոլոգիական ոլորտում, այ օրինակ կարելի է համադրելի ժամանակաշրջանի մեջ, այսինքն տարվա մի ամիսը համատել մյուսի հետ և տեսնել 40-50% աճ միջինում։ Ես դա կվերագրեի վերջին շրջանին, 40-50% աճը, չեմ կարծում, որ ամեն ամիս տենց աճում է։ Չէ, ամեն ամիս չէ, ամեն տարի, այսինքն տարվա մի ամիսը, օրինակ, հա, համեմատենք 2021 թվականի մարտը 2022 թվականի մարտի հետ, մենք կարող ենք տեսնել 40-50% աճ։ Այդպես հնարավոր է, մի քիչ հեռվից մոտենամ այդ հարցին, ամենակ Հայաստանի ինչի վերաբերվում, իմ հասկանալով աշխարհում կուտակվել է փող շատ,
անավանդ վերջի 20 տարում այս տեխնոլոգիական զարգացումը աշխարհը կուտակել է, գեներացրել է շատ փող, այդ փողերը շատ են ներդրվում տարբեր տեղ։ Սենց մի հատ ընդունված բան կա, չգիտեմ, ասացված կա կամ ֆորմուլա, ավելի շատ 10 ստարտափից մեկն է կենթանի մնում, բայց իրենք հավասարաչափ փող են ստանում։ Այն 9-ի փողը գնում է, կոպտասած վարվում է, բայց այն 10-րդը, որ թռնում է, բանա, հաջողացնում է իրագործությունը, նրա բերած պրոֆիտը, գումարը ծածկում է ոչ միայն այն կորուստը, հլը շատ-շատ անգամ ավել ու գեներացնում է շատ փող։ Դրա համար այդ ոլորտում աշխատակիցների միշտ պակաս կա, սովա, կադրային սովա, ու միշտ աշխատավարձերը բարձր են, որովհետև պատճառները շատ են, բայց տեխնոլոգիան զարգանում է, device-ները, սարքավորումները զարգանում են, սարքավորումների հնարավորությունները ընդլայնվում են, պրոդուկտներ են առաջանում, որ այդ հնարավորություններին համապատասխանեն, շուկայում նոր նիշաներ գրավեն, շուկայի կարիքները ապահովեն եւ այլն, ու իրենք շատանում են։ Հայաստանում, եթե նկատել եք, կամ ես իմ նկատածը կարող եմ ասել, 2 տարի առաջ մի 2 հատ պրոդուկտ կար IT սեփական հայկ, 2 հատ չափազանցում եմ իհարկե, մի քանի հատ էր։ Հիմա այս տարի Հայաստանից մի քանի ընկերություն արդեն մասնակցում են համաշխարհային Webby Awards բանին ու ստանում են մրցանակներ։ Մրցանակները մի կողմ դրած ստանում են ներդրումներ, այսինքն պրոդուկտ ուշադրությունը Հայաստանի վրա կենտրոնանում է ավելի շատ ու շատ։ Շատ լավ, սահուն անցնենք մյուս հարցին, այսինքն նորից փոխկապակցված հարց, մենք համատեցինք նախորդ 2 տարին ինչ-որ ուղղությամբ, պրոդուկտների ստեղծման ուղղությամբ, սեփական պրոդուկտներ ստեղծելու ուղղությամբ, հիմա համեմատենք, կանխատեսում անենք, եթե նաև հաջորդ 3 տարվա համար, այսինքն ինչ է սպասվում Հայաստանի տեխնոլոգիական ոլորտին հաջորդ 3 տարում, նորից արդյոք կունենանք մենք մեծ թրիչքներ, մեծ հաջողություններ, թե մեր գրաֆիկը արդեն ինչ-որ հաստատունության փուլի է հասնում, էլի, ու արդյոք կան այդ հիմքերը և մասնագիտական, և ֆինանսական կարծես թե կան, որտև շատ-շատ են ներդրումները, բայց արդյոք կա այդ մասնագիտական պոտենցիալը և ռեսուրսները, որ մենք թրիչք ունենանք։ Դե հիմա Հայաստանը անցում է անում, փորձում է անցում անել ձեր մոդելին, ձեր նշած մոդելին, որ ինստիտուցիոնալից սահուն անցնում են ինքնուսուցման կամ ինչ-որ արցանց սերտիֆիկացման ծրագրերին, ինչը շատ լավ է, բայց մեկը բավարար չի։ Կանխատեսումներից ես այդքան էլ լավ չեմ, բայց ես ցանկություններս ավելի շատ կհայտնեի, թե ինչ կսպասե, կուզենայի լիներ հաջորդ մի քանի տարվա մեջ, ես կուզենայի քաղաքական կայունություն մի քիչ լիներ, որ մարդկանց մտքերը շատ ավելի շատ կենտրոնացած լիներ ներքին շուկային, քան արտաքին շուկային, զուտ աշխատատեղ ունենալու առումով։ Այդ մեկ, երկրորդը ես շատ կուզենայի, որ բացի սոֆթվերից Հայաստանը անցներ նաև հարդվերի արտադրության, ու այդ իմ բաներից մեկն էլ, ես սաղկյանք երազել եմ հարդվերի հետ առնչվեմ, բայց աշխատում եմ անընդհատ սոֆթվերի հետ, չնայած շատ եմ սիրում։ Հարդվերում կարծես թե Հայաստանում մի փոքր պրոբլեմ կա, նո առաջինը հենց լոգիստիկան է, երկրորդը իրական հարդվեր ընկերությունները, ես հասկանում եմ, որ այսինքն մեր հաճախորդների մեջ մենք տեսնում ենք, որ ֆինանսական առումով ավելի քիչ հաջողակ են, ու այս ագրեսիվ աճի դեպքում, այսինքն երբ որ կա ագրեսիվ աճ, շատ դժվար են իրանք ավելի աշխատողներ գտնում, շատ դժվար, հետո շատ սպეციფიկ է ոլորտը, այսինքն հնարավոր չի մեծականակ աշխատողներ գտնել, որ պրոդուկտը հասցնել ցանկալի ավարտին, այսինքն հարդվերները ես նկատում եմ նույն կերպ չեն աճում կամ հաճախ հետ են գնում, քան սոֆթվեր պրոդուկտը։ Հա, կա տենդենս, բայց ճիշտ եք ասում, շատ-շատ բարդ ոլորտ է,
Բայց մեր մոտ իմ բանն էլի ես նկատել եմ այդպես, որ մեր մոտ շատ են կենտրոնանում սենց վերջնական արտադրանքի վրա, այսինքն սպառողին հանձնվող արտադրանքի վրա. Ես ավելի շատ նկատի ունեմ կոմպոնենտների արտադրությունը, որը շատ ծանր ու բարդ աշխատանքը, բայց աշխարհում, օրինակ այսօր եթե վերցնենք, հենց հիմա, խոսքս միկրոչիպերի մասին է, շատ մեծ դեֆիցիտ կա միկրոչիպերի, նույնիսկ ամերիկյան ավտոշուկայում հիմա ավտոները չեն հերիքում, որովհետև միկրոչիպերի պակաս կա. Մենք ունենք ստեղ միկրոչիպեր ծրագրավորող խոշոր, շատ լուրջ փորձ ունեցող ընկերություն, բայց դա software-ը, որը առնչվում է hardware-ի հետ, այդ ամենահետաքրքիր բանը, մասնագետներ չունենք hardware-ի այդպես։ Ես ռազմական արդյունաբերության մասին չեմ ասում, այլ շատ քաղաքացիական բանի մասին եմ խոսում, ու իմ սիրած բանն այն օրինակն է, եթե մի լոգիստիկ տեսանկյունից մի ինքնաթիռ միկրոչիպ արտահանելը, ինձ թվում է մի 10 տարվա գյուղատնտեսական ապրանք արտահանելու հետ կարելի է համատել։ Շատ լավ, հարգելի ռադիո լսողների և ռադիո դիտողներ, մենք եվս այս զրույցից էլ, Սերգեյի հետ զրույցից էլ հասկանում ենք, որ մեր տեխնոլոգիական ոլորտը դրական վեկտոր ունի, հույս ունենք, որ կունենանք թռիչքային աճեր և մեր հնայում տեխնոլոգիական ոլորտը կունենա իր էական ու ցանկալի դերը։ Հիշեցնեմ, որ IT Armenia 3-րդ եթերաշրջանի շրջանակներում հյուրընկալել էի Material Exchange ընկերության պրոդուկտի ղեկավար Սերգեյ Տոնոյանին։ Սերգեյ, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ։